Օրենք հնդում վաղ, այս օրենքը իհարկե լսեցինք առաջի լույթը հետաքրքրի գերակայություն և ուսումնասիրում ենք եվրոպական փորձը, թե ինչպես է ենթաօրենսդրական կարգերով կարգավորվում այս պրոցեսները, որով սրանք բարդ խնդիրներ են, սրանք ոչ միայն բժշկական զուգակցական խնդիրներ են, այլ նաև էթիկական խնդիրներ են հասարակության մեջ օրգանների օրգանը տալու, նվիրելու, ուրիշի կյանք փրկելու, ահա այս էթիկական խնդիրները մեզ համար շատ կարևոր է հասկանալ, թե ինչպես են ուզում տարբեր երկրներում, այդու նաև տարբեր արժե համակարգեր ունեցում երկրներում, դրա համար այս խորհրդարանական խոսումները հրավիրված են եղել այս գիտելիքը ունենալու, ուսումնասիրելու այլ երկրների գործում։ Իրականում մեր երկիրը այն երկրներից է, առաջի երկրներից է, որտեղ սկսվել են նաև օրինակ նույն առաքիր բժշկական կենտրոնում օրգանների փոխպատվաստում և հիմա տարեկան կատարում է 10-ից 15 փոխպատվաստում, բայց իրականում իհարկե սրակարգը շատ մեծ է, մենք իրականում գնահատման համար էլ հիմա ես չեմ կարող հստակ թվեր ասել, բայց դրանք մի քանի անգամ ավելի շատ են կարգ ունեցողները, հաշվի առնելով, որ օրինակ մեր դիալիզի գնացող հիվանդների թիվը տարեստարի աճում է։ Սա մեծ բժշկական ուղղություն է, լուրջ բժշկական ուղղություն է, իր մեջ պահանջելով լրջագույն կարողություններ, ունակություններ և իհարկե ֆինանսական ներդրումներ, և մենք պատրաստվում ենք զարգացնել Հայաստանը։ Կարելի է ասել, որ ամենաշատ կարիքը հենց երիկամների փոխպատվաստման։ Այո, ամենամեծ կարիքը հենց երիկամների, ամենայն դեպս այս պահին մենք իհարկե խոսում ենք երկրում տեղի ունենում 10-ից 15 երիկամի փոխպատվաստում, բայց մենք կարիք ունենք նաև լյարդի, թոքերի, սրտի, ենթաստամոքսային գեղձի, այսինքն ինքը բավականաչափ մեծ ուղղություն է և իհարկե սա զարգացնելը Հայաստանը ուշ կարևոր է։ Իսկ դոնորների առումով ինչ իրավիճակում ենք, այսօր Հայաստանի քաղաքացին պատրաստ է, այն Եվրոպայի մենք պիտի ձեր հետ միասին նաև աշխատենք այս ուղղությամբ, մենք պիտի կազմավորենք հասարակության մեջ կարծիք վերաբերմունք այս հարցին, որտեվ տեսնում ենք, որ այլ երկրներում ասվում է, որ դոնորական օրգանը, այսինքն այն օրգանը, որը կարող է օգտագործել այլ մարդու կյանքի փրկելու համար, կարող է վերցնել բացառիկ այն դեպքերում, երբ որ արդեն արձանագրված է մահը, դա ուղեղի մահն է, դա կարդիովասկուլյար մահն է, և իհարկե բացառապես հենց դոնորական նպատակներով, այսինքն այլ մարդու մոտ փոխպատվաստելու նպատակով։ Այստեղ բազմաթիվ բարոյա հոգեբանական խնդիրներ կան, և մենք արդեն սկսելու ենք իհարկե այս շարքը հանդիպումների, քննարկումների և մեր հասարակության և մեր լրագրողների և մեր բժիշկների մոտ այս հարցը քննարկելու և իհարկե վստահությունը և գիտակցությունը բարձրացնելու և անհրաժեշտություն իհարկե հիմնավորելու այս գործընթացները սկսել է։ Պարոն Խաչատրյան, տեսեք, Բելգիայում օրինակ օրենքը ենթադրվում է կենդանի դոնորների դեպքում նվիրատվություն, հա՞, տվյալ համայնքին, որտեղ բնակվում են։ Մեզ մոտ օրենքը ինչ անակում։ Մեզ մոտ նույնպես նվիրատվություն, վաճառել կամ փողով բարձրատվության տալ արգելվում է, և սա շատ կարևոր է իհարկե, մենք այս վերաբերմունքը եվրոպական որդեգրել ենք, սա ընդհանուր վերաբերմունք է, մարդասիրական նպատակներով իհարկե կարող են տալ, բայց հետո միասին իհարկե կենդանի դոնորները դրանք շատ ավելի սահմանափակ են, ամբողջ աշխարհում է սահմանափակ, մեզ մոտ հենց այսինքն փոխպատվաստման քանակների պակաս դինել պայմանավորվածներն, որ հիմնականում կատարում է կենդանի մարդու դոնորական նվիրատվության հետևանքով, չի օգտագործվում այլ օրգաններ, այսպես մահացող մարդու առողջ օրգանների փոխպատվաստում, դիակային օրգաններ, և այս առումով այստեղ ավելի աշխատելու բան ունենք։